Ֆլորիդայի Coral Morphology ընկերությունը ստեղծագործական մոտեցում է ցուցաբերում հանրության ուշադրությունը գրավելու մահացող մարջանային խութերի վրա։ Գիտության եւ արվեստի համադրությամբ նրանք ստեղծում են տեսահոլովակներ, որտեղ գլխավոր դերակատարները ծովային օրգանիզմներն են։ We essentially create a set, you know, with one of these aquariums and then Այս ակվարիումից մեկում ստեղծել ենք ծովային կյանքի մանրակերտ, որտեղ եւ իրականացնում ենք նկարանումները օվկիանոսային ձայներով հնչյունային ձևավորմամբ։ Այս աշխատանքը ոգեշնչում է ստեղծագործական խմբին։ For us it was just a matter of learning how to become filmmakers. Կինոռեժիսորի հմտություններին տիրապետելու այս փորձառության արդյունքում ի վերջո դարձանք Ստորջրյա գիտության արվեստագետներ։ Put us on a road to becoming who we are now, which is Նկարիչ Ջեդի Մքեյ եւ ծովային կենսաբան Քոլին Ֆուրդը մարջանային խութերի կենսագործունեությունը նկարահանում են վերահսկող լաբորատոր միջավայրում, սակայն իրական աշխարհում մարջանային խութերը վտանգված են։ Here in South Florida we're really at the forefront of 2014 թվականից ի վեր հարավային Ֆլորիդայից հիվանդությունը սկսել տարածվել ամբողջ Կարիբյան ավազանով, բնաջնջելով աննախադեպ քանակությամբ մարջանային խութեր, որոնցից շատ տեսակներ կենսական նշանակություն ունեն տեղական տնտեսության զբոսաշրջության համար, ինչպես նաև կարևոր կենսավայր են ապահովում ծովային այլ օրգանիզմների համար։ Ըստ օվկիանոսային մթնոլորտային հետազոտությունների ազգային վարչության, օվկիանոսի ջերմաստիճանի բարձրացման հետևանքով մարջանները գունաթափվում են եւ կարող են հիվանդանալ ու մահանալ։ Ուժեղ փոթորիկները, ջրի քիմիական կազմի փոփոխությունը եւ ջրային փոփոխված հոսանքները նույնպես վնասում են մարջանների կենսավայրերը։ Վերջին 2 տարիների ընթացքում կորոնավիրուսային համավարակի պայմաններում Coral Morphology ընկերությունը իրականացրել է Ստորջրյա ուղիղ առցանց հեռարձակում, որը օրվա ցանկացած պահի սովորաբար ունենում է մոտ 100 դիտող։ Դա ուրույն հնարավորություն է ընձեռում սեփական աչքերով համոզվելու, որ այստեղ ապրում են մարջաններ եւ 177 այլ տեսակներ, որոնք կարիք ունեն պաշտպանության։ Նախաձեռնությունը նաեւ հնարավորություն է տալիս հասկանալու, թե ինչպես օվկիանոսի բնական համակարգերը կարող են օգնել մարդկանց սովորել պայքարել կլիմայի փոփոխության բացասական հետևանքների դեմ։ I think kind of when we can recognize that we're all sort of this one family. Եթե մենք սկսեցինք գիտակցել, որ բոլորս կյանքի մեկ ընդհանուր ընտանիքի անդամներ ենք եւ բնության մեջ ամեն ինչ փոխկապակցված է, այդ ժամանակ կարողանանք կործոն քայլեր ձեռնարկել, որպեսզի ապագա սերունդները ստիպված չլինեն ապրել անտառային հրդեհների, հալված սառցադաշտերի եւ մեռած օվկիանոսների պայմաններում։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։